Իմաուն Դանիել Ղազարյանա, ես Փյունիկի կազմից եմ, 2013 թվական։ Ես Փյունիկի խաղերից մեկին, Փյունիկ Վան խաղին, պաստառ եմ բացել, Բուշնևից, Օդուբանջոյից և Դաշանից, ինձ շապիկը խնդրել էին, հիմա այսօր ինձ հրավիրել են Փյունիկ, ինչ-որ նվեր պետք է դա, ասել են, զանգել են, ասել են, խնդրում եմ ներկայանալ Փյունիկում, ֆուտբոլիստներից մեկը ձեզ կանչում է։ Քո կարծիքով ո՞վ է կանչում։ Իմ կարծիքով Դաշանը կամ Բուշնևը։ Playing nice, a little on you.